Լոռու մարզի մի քանի տասնյակ համայնքներում սաստիկ քամին լուրջ ավերածությունների պատճառը դարձել հոսանքազրկվել է 3 քաղաք ու 21 գյուղ, պոկվել ու մի քանի տասնյակ մետր հեռու են շպրտվել 100-ից ավելի շենքերի ու բնակելի տների, նաև դպրոցների ու մանկապարտեզների տանիքներ։ Մի քանի տասնյակ հաստաբուն ծառեր են տապալվել ավտոճանապարհներին, խանգարելով բնականոն երթևեկությանը, ծառեր են ընկել նաև բնակելի տարածքներում, իսկ Ստեփանավանի ռուսական գերեզմանատանը ծառերը ընկել են և ջարդել են տասնյակ հուշաքարեր։ Ժամը 12-ից հետո ինձ զանգեցին աշխատանքի տեղը, թե տանիքը թռել է։ Հարսը տանը վախում էր, պեչկի տրուբեքը լրի փուլեր եկեն գետուն, չգիտեր երեխեքին նայի, թե այդ պեչկը վառվում էր, եկել եմ զանգել ենք ամուսինս աշխատանքից, այ եկե տղես էլ իր աշխատանքից, այ եկե եկել են տալիս երեխեքի հետ, քանդել են այդ, որ տենանք ինչ ենք անում։ Ուժած բոլոր համայնքներում կազմվել են հանձնաժողովներ վնասների չափերը պարզելու համար։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում ահազանգերը հաջորդում են մեկը մյուսին, իսկ քամին դեռ չի դադարել, այն ըստ փրկարարների վայրկյանում 20 մետր արագություն ունի։ Բնակարանների տանիքները քամին հիմնահատակ Լոռու մարզի փրկարարները զգուշացնում են ուշադիր անցնել խարխուլ շինությունների և հաստաբուն ծառերի կողքով։ Պետական բոլոր կառույցները աշխատում են հատուկ ռեժիմով, տուժածներ չկան։ Սա մեր քաղաքում նոր բան չի, 2003 թվականին է սենց էլի մեծ քամին եղա փոթորիկի ձևով, այսօր առավոտ ժամը 10-ից սկսեց փոթորիկը, մենք բոլոսան հանգստացանք, հետո ահագին շատ զանգեր եկա, ազանգերի հետևից եկանք, տեսանք, որ բնակ ֆոնդի մոտ 40-80%-ը արդեն լրիվ ավերված վիճակում է, այսինքն 40%-ը լրիվ կրիշեք է, մի 80%-ը չկա, իսկ մնացածի մոտավորապես 25-30-40%-ը տարածա, հիմնականում թիթեղը և մեկ էլ ալիքավոր թիթեղներն է անարտեղը։ Բնակիչները ոչ միայն բողոքում են, այլ ուղղակի անընդհատ հեռախոսազանգերը չի դադարում, 183 հատ շենքից 110-ը սենց արդեն վատ վիճակի մեջ է, եթե աստված չանի անձև կա, մենք չենք կարող այդ բանտակից դուրս գանք։ Ինչպես տեսնում եք, մենք կանգնած ենք Ախտալայի քաղաքապետարանի դիմաց և տեսնում եք ինչ է կատարվել, ամբողջ տանիքը վերցրել և գցել է մի կողմ։ Նման պատկերը դիտվում Ալավերդի քաղաքում, Ստեփանավանում, Տաշիրում, Սպիտակում և հիմնականը մեծ մասը Վանաձոր քաղաքում։ Ներկա պահին բոլոր համայնքներում ստեղծված են հանձնաժողովներ, որոնք հաշվառում և գնահատում են վնասի չափերը, իսկ մարզպետարանում գործում է մշտական գործող հանձնաժողովը մարզպետի ղեկավարությամբ, որը մինչև առավոտ կընդհանրացնի վնասները և որոշում կայացվի։